Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 75 սուբվենցիոն ծրագրերին գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյան։ Համեցեք, պարոն Խուդացյան։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկմանն եմ ներկայացնում սուբվենցիոն ծրագրերի, ուրեմն, կատարմանը ուղղված 12,45 միլիոն դրամ համաֆինանսավորելու վերաբերյալ կառավարության որոշման նախագիծը։ Առաջարկում ենք համաֆինանսավորել 52, ուրեմն, համայնքներից 169 սուբվենցիոն ծրագիր։ Պարոն վարչապետ, ցանկը ներկայացված է, աննախադեպ մեծ ծավալի ցանկ ունենք այսօր։ Այո, բոլորը լարվեցին, թե 12 միլիարդի ծրագիր ես ոնց եմ կարդալու հիմա։ Մեր միջին, պարոն վարչապետ, մեր միջին ցանկից շուրջ 6 անգամ ավելի ծավալուն համաֆինանսավորում ենք անելու։ Ինչի՞։ Շուրջ 6 անգամ ավելի մեծ։ Ինչն է պատճառը։ Պատճառը, որ ուզում ենք բոլոր շինարարների հետ տարեվերջին մեր կատարողականի հաշիվները փակած լինենք, եթե այդպես ասեմ, նաև կուզեմ արձանագրել, որ մենք ընդհանուր առմամբ 33 միլիարդ 635 միլիոն դրամի համաֆինանսավորած կլինենք 2025 թվականի ընթացքում պետական բյուջեից, որը մեր տարեսկզբի բյուջետավորածի համեմատ ավել է ավելի քան 200%-ով, եւ ընդհանուր առմամբ նախորդ տարվա կատարողականից ավել է ավելի քան 2 միլիարդ դրամով։ Շատ լավ։